Դար 2020 թվականին Հայանրության շրջանում մեծ ողջευողություն առաջացրեց աշխարհահռչակ երկչուհի Լեդի Գագայի հանրահայտ Տեսահոլովակը, որտեղ կային Փարաջանովյան ոճի մի շարք դետալներ։ Արդեն 44 տարիա պատերազմի ընթացքում եւ դրանից հետո Լայնարձագանք ստացան եւ մեծ աղմուկ բարձրացրին անյեծրակացությունները, թե Տեսահոլովակի սիմվոլիզմն իրականում խորհրդանշում է Հայաստանի սпасվող պատերազմական եւ ողբերգական դրությունը այժմ գրեթե նույն իրավիճակում է հայտնվել երկչուհի նարե ղևորքյանը։ Բոլորովին վերջերս նարեն ներկայացրեց իր կամանչա երկի տեսահոլովակը, իդեփ հոլովակը թողարկվեց բազմաթիվ քննարկումներից հետո, քանի որ կարվար կացը, որի երկը պատկանում է ոչ թե համշենահայերին, այլ թուրքական ցակում ունի։ Այսօր էլ երկչուհու եւ տեսահոլովակի շուրջ մեծ աղմուկ է բարձրացել։ Բանն այն է, որ համացանցի օկտատերերից շատերը նարեին մեղադրել են սիմվոլիզմի կիրառում մեջ համարելով որ այն պատերազմի ազդակ է օկտատերերից մեկը օրինակ գրել էր մի ամիս առաջ ես տեսա այս սիմվոլիզմը գույները սարսրացի մի բան զգացի այս կլիպը պիտի հետազոտվի լուրջ massagetների կողմից սա ազդակեր որ աս վեր որ արցախը պիտի ծավ զինվորները գราวեն ահա թե ինչ եղավ Երկչյուրում կարծես այս խոսակցությունները հունիցանել են եւ նարեն թե մայն անդրադառնալով հրապարակումներ է արել սոցիալական իրաճerum եւ նշել Ոմանս ֆանտազիաների արտսյունքում պատերազմնել եմ եսիմ տեսահոլովակով հրահրել հասկանում եմ որ մենք բոլորս այս պահին աւերված հոգեբանական ցաներ ու անհավասար կշիռ վիճակում ենք գտնվում բայց ça արդեն մarrasmi e վերածվում սրանք գույներ են որոնք կարելի է հանդիպել ամեն հայլափոխին իսկ ինչ վերաբերում է նախորոք վող աշրակին կարծում եմ ցանկացածսել թեթևակի կասկածի դեպքում կփորձենք ամեն բան փոխել ոչ թե նստել ու սпасել թե երբ է ամեն բան ավերվելու առավելьевը ամենավերջինը տեսահոլովակով կնախազգուշացնեինք այս ամենի մասին ավելի կարևոր թեմաներ ունենք առաջիկայում քննարկելու ծեր էներգիան պահեք այդ խնդիրները լուծելու համար գրելեն արեն Իշացնենք, որ վերջին շրջանում Երկչուհի անվան շուրջ մի շարք նման սկանդալային թեմաներ են պատտվել։ Օրինակ, դեռ վորոշ ժամանակ առաջ Երկչուհին հարց ու պատասխաններ կազմակերպել Instagram-յան իր էջում, եւ հետեւորդներից մեկը հարցրել է, թե արդյոք Երկչուհին իրելու դեպքում կամ ուստանա ոչ Քրիստոնյա տղայի հետ։ Երկչուհին հարցին պատասխանել էր կարճ եւ հստակ գրելով. «Երբեք ավելի վաղ ելն արեն անդրադառձել են եւ իրեն գիրանալու համար քննադատողներին»։ Նա նշել էր, որ մի երիտ տարձ անգամ գրել է թե ինքը տհաճա գիրացել։ Երկչուհին ասել էր, որ չի ցանկանում արթանալ եւ ասել, որ նկարիռա կուրսից է գեր երև ու մայլիսկապես ի քաշից մի քանի ավել կիլոգրամներ է հավաքել։ Ինչի արդիվ միայն ուրախ է։ Նարեն նշել էր, որ ինքը կշռում է 52 կիլոգրամ եւ եթե դա համարվում է գեր, ապա այո, ինքը գիրացել է։ Երկչուհին հորդորել էր, որ պետք չէ նմանատիպ թեմաներ դարձնել, հայոց ցարց քանի որ ավելի լուրջ հարցեր կան, որոնց շուրջ պետք է մտածի այլ ու ճնայած այս, այս ամենի նարեգևորքյանը բավականին հաճախ է հանդես գալիս հայաստանում եւ արցախում տիրող իրավիճակի վերաբերյալ հ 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 մեջ պատմել էր այդ շրջանի իր հույզերի մասին երբևէ ունեցածս ամենադաժան տարեդարձն էր Վերջերս ինձ թվում էր թե շատ լավ յուրացրել եմ երջանիկ լինելու բոլոր օրենքները ավաղ արժաձրկվեցին ու մեկ վայրկյանում կոտրվեցին ու անհետացան ի միամի դուհասարակ կյանքի պատկերացումերով ստեղծված երջանիկ լինելու ամենօրենք ու կանոն այսօր ուզում եմ գոնե ճարժաձրկվի մեկը հավերժ շնորհակալ լինելու զգացումը դեռ չգիտեմ թե քանի քանի տարեդարձներ կունենամ բայց այսօր ու այս պահին ունեմ այդ հնարավորությունը քո շնորհիվ ինձին որ դուք կակ կամ նաև ես բայց ձեր կյանքի գնով ապրել չեմ ուզում ցանկությունս մեկն է ամենաթանկ խաղաղություն գրել էր երկչուհին